Հունիսի 23-ին Վագները Մերկեի Telegram-յան ալիքում հայտարարություններ էին հայտնվել այն մասին, որ իրենց վրա օթային հարձակում է իրականացվել, որում մեղադրվում էր Ռուսաստանի ռազմական ղեկավարությունը։ Վագների ղեկավար Եվգենի Պրիգոժինը խոստացել է վերականգնել արդարությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է հարձակման մասին մեղադրանքները։ Պուտինը Պրիգոժինի գործողությունները անվանել է հարված թիկունքից։ Հունիսի 24-ի առավոտյան, երբ Վագների հիմնադիր Եվգենի Պրիգոժինը հայտարարել, որ վերահսկողության տակ են վերցրել Դոնի Ռոստովում գտնվող ռազմական օբյեկտները եւ որոշել են հասնել Մոսկվա, Մոսկվայում, Մոսկվայի եւ Վորոնեժի մարզերում հակահաբեկչական գործողության ռեժիմ սահմանվեց։ Ռուսաստանում հունիսի 26-ը ոչ աշխատանքային օր հայտարարվեց։ Հակահաբեկչական գործողությունները տարածվեցին Ռուսաստանում։ Կրեմլը մեղադրում է Պրիգոժինին ռազմական հեղաշրջման մեջ։ Անվտանգության Դաշնային Ծառայության քնչական վարչությունը Պրիգոժինի դեմ քրեական գործ է հարուցել։ Քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածով, որը իրենից ենթադրում է զինված ապստամբության կազմակերպում, ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը հրամայել է լիկվիդացնել Վագներ խմբավորման ղեկավար Եվգենի Պրիգոժինին, եթե իրավիճակը գնա վատագույն սցենարով։ Այս մասին հայտնել են ՌԴ նախագահի աշխատակազմին մոտ կանգնած աղբյուրները։ Կրեմլում պատրաստվում են երկրում հայտարարել արտակարգ դրություն։ Վլադիմիր Պուտինը հրամայել է ամենախիստ միջոցները ձեռնարկել ընդդեմ Եվգենի Պրիգոժինի եւ նրա խմբավորման անդամների դեմ։ Այնուհետև Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն եւ Եվգենի Պրիգոժինը բանակցություններ էին ունեցել, որի արդյունքում Պրիգոժինը դադարեցրել է Վագներ ընկերության զինված անձանց տեղաշարժը Ռուսաստանի տարածքում։ Վագների շարասյունը լքել է Դոնի Ռոստովը, ինչպես նաեւ Վորոնեժը։ Հունիսի 26-ի դրությամբ Վագներ մասնավոր ռազմական ընկերության ղեկավար Եվգենի Պրիգոժինի դեմ քրեական գործը չի կարճվել, հաղորդում է Ռուսաստանի պաշտոնական 10 գործակալությունը, վկայակոչելով գլխավոր դատախազության իր աղբյուրները։ Պրիգոժինի դեմ հարուցված քրեական գործի քննությունը դադարեցվելու է։ Հունիսի 24-ի երեկոյան հայտարարել էր նաև Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը։ Հունիսի 26-ի երեկոյան ՌԴ նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Վլադիմիր Պուտինը մի շարք կարևոր հայտարարություններ կանի։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը ՌԴ քաղաքացիներին ուղված ուղերձ է հղել։ Այսօր եւս մեկ անգամ դիմում եմ Ռուսաստանի բոլոր քաղաքացիներին։ Շնորհակալ եմ ձեր տոկոնության, համերաշխության եւ հայրենասիրության համար։ Այս քաղաքացիական համերաշխությունը ցույց տվեց, որ ցանկացած շանտաժ, ներքին իրարանցում ստեղծելու ցանկացած փորձ դատապարտված է ձախողման։ Պուտինն իր ուղերձում նշել է, որ զինված ապստամբությունը ամեն դեպքում կճնշվեր։ Ապստամբության կազմակերպիչները դավաճանելով երկրին, դավաճանեցին նրանց, ովքեր իրենց հետ էին։ Մարտիկներին օգտագործեցին վատ նպատակների համար։ Վագների մարտիկները կարող են պայմանագիր կնքել ՌԴՊՆ-ի հետ վերադառնալ տուն կամ Բելարուս, նշել են նա։ Վլադիմիր Պուտինը իր խոսքում նաև նշել է. Շնորհակալ եմ Վագներ խմբի այն զինվորներին ու հրամանատարներին, ովքեր միակ ճիշտ որոշումը կայացրին, եղբայրասպան արյունահեղության չգնացին, կանգ առան վերջին գծում։ ՌԴ նախագահը իր խոսքը ամփոփել է ՌԴ քաղաքացիներին ուղղված շնորհակալությամբ։ Այս օրերին որոշիչ դեր խաղաց քաղաքացիների հայրենասիրական ոգին, ողջ ռուսական հասարակության համախմբումը։ Այս աջակցությունը մեզ թույլ տվեց միասին հաղթահարել մեր հայրենիքի համար ամենադժվար փորձությունները։ Շնորհակալ եմ ձեզ դրա համար, ամփոփել է Պուտինը իր խոսքը։ Այս ամենին զուգահեռ Պրիգոժինը բացատրել է Վագների նահանջի պատճառները։ Մենք կանգ առանք, երբ պարզ դարձա, որ մեծ արյունահեղություն է լինելու։ Հանգեցինք եզրակացության, ըստ որի մեր մտադրությունների ցուցադրություն ինքնին բավարար էր։ Վագների շարասյունները շարժվում էին ոչ թե իշխանությունը տապալելու, այլ իրենց բողոքը ի ցույց դնելու համար, ասել է Պրիգոժինը։ Ռուսաստանի անվտանգության Դաշնային ծառայությունը հայտնել է, որ հունիսի 26-ին ժամը 9-ից Մոսկվայի մարզի տարածքում գործող ժամանակավոր սահմանափակումները հանվել են։ Ներկայումս իրավիճակը մերձմոսկովյան շրջանի տարածքում կայուն է, հայտնում է Ինտերֆաքսը օպերատիվ շտաբին հղումով։ Վորոնեժի մարզի նահանգապետը ևս հայտարարել է մարզում հակահաբեկչական գործողության ռեժիմի վերացման մասին։ Այսպիսով Մոսկվայում, Մոսկվայի և Վորոնեժի մարզերում հակահաբեկչական գործողության ռեժիմը չեղարկվեց։